Այս տարի նոյեմբերի 22-ին լրացավ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը որոշող Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ 2021 թվականի այս օրացույցը պարունակում է 12 քարտեզ, որոնք ցույց են տալիս Հայաստանի եւ Թուրքիայի միջև գոյություն ունեցող իրավական սահմանը, Վիլսոնյան սահմանը։ Այս օրագիրն էլ մեկտեղել է այդ վճռին վերաբերող կարևորագույն փաստաթղթերը։ Գնեք օրացույցն ու օրագիրը, իմացեք, որ հասույթի զգալի մասը հատկացվելու են զինվորի տանը, վիրավոր զինվորի ապաքինմանն ու առողջացմանը։ Ողջույն հայրենակիցներ, եթերում 30 րոպեն է եւ 30 րոպեի տաղավարում այսօր հյուրընկալել եմ Արա Պապյանին, դիվանագետ, Կանադայում Հայաստանի Հանրապետության նախկին արտակարգ եւ լիազոր դեսպան։ Ողջույն պարոն Պապյան եւ շատ շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Գիտեմ, որ նախ բարով եք եկել, գիտեմ, որ շատ ծանրաբեռնված այդպես հանդիպումների մեջ եք եւ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք։ Պարոն Պապյան, գիտենք առիթը ձեր այցի, ավելի շատ կխոսեք դուք, բայց շուտով ընդամենը 1-2 օրից լրանում է 3 օրից լավ։ Ուրեմն ռուս-թուրքական այդ տխրահարճակ պայմանագիրը, որը ի սկզբանե ուրեմն անօրինական էր, բայց անցել է 100 տարի եւ ոչինչ չի փոխվել, չի չեղարկվել։ Կուզեի խոսենք դրա մասին, գիտեմ, որ նաեւ այս ձեր այցի շրջանակներում լինելու են հանդիպում, դրա մասին եք խոսենք, բայց այսօր ինչ հեռանկարներ կան այդ պայմանագիրը չեղարկելու եւ 100-ամյակը ինչով է նշանավորվում, այսինքն ինչ ակնկալիքներ կարող է հայ հասարակությունը ունենալ։ 1921 թվականի մարտի 16-ին բոլշևիկյան Ռուսաստանի եւ քեմալական Թուրքիայի միջև ստորագրվեց մի պայմանագիր, որը պատմության մեջ հայտնի է Մոսկվայի պայմանագիրի անունով, որը Հայաստանի Հանրապետության տարածքները բաժանեց մի քանի երկրների միջև, մասնավորապես Կարսի եւ Սուրմալուի նահանգը տվեց Թուրքիային, չհաշված իրավարար վճռով այդ 4 նահանգները, որոնք որոշվել էր Հայաստանին տալ, դա էլ ըստ էության չեղարկվեց, Նախիջևանի տարածքը հանձնվեց Ադրբեջանին եւ մեզ համար ստեղծվեց մի իրավիճակ, որ առ այսօր կա իր վտանգներով լիքը։ Ամսի 16-ին, քանի որ տխրահռչակ 100-ամյակն է, մենք Երևանում, այսինքն ազգային ժողովրդավարական բևեռը Երևանում մի մեծ ցույց է կազմակերպելու ի նշան դատապարտման այդ անօրինական փաստաթղթի։ Ես պատճառներից մեկը, որ այստեղ եմ այդ օրերին, հենց նաև ժողովրդի վերաբերմունքի արտահայտումն է, սա շատ կարևոր է բոլորիս համար, պիտի աշխարհն իմանա, որ Հայաստանի նման տրոհումը մեզ համար ընդունելի չէ եւ պիտի պահանջենք եւ Հայաստանի իշխանություններից եւ Մոսկվայի իշխանություններից դիրքորոշման արտահայտում այդ փաստաթղթի նկատմամբ։ Բնականաբար այդ միակ նպատակը չէ, որ ես եկել եմ այստեղ, նպատակներից է նաեւ ազգային ժողովրդավարական բևեռի գրասենյակի բացումը, որ մենք բացեցինք Sherman Way հաստատի վրա եւ մշտական ներկայություն պիտի ապահովենք, դրանով ես ինքս բնական այստեղ չեմ լինելու, բայց հաճախ կգամ, որովհետև մենք ուզում ենք այն համախոհները, որ կան մեր գաղափարները կիսում են, իսկ մեր գաղափարները դա իսկապես անկախ եւ իսկապես ազատ Հայաստանի ստեղծումն է եւ հայաստանյան իրավունքների վերահաստատումը, մասնավորապես փաստաթղթերի եւ իրավական առումով ես ինքս տարիներ շարունակ զբաղվել եմ իրավարար վճռով, Հայաստան-Ադրբեջան սահմանով այդ հարցերով, այդ ամբողջ ավելի ասած ամրագրել, նաև խեղաթյուրած տեսակետներ կան մեզ մասին, կեղծ ինչ-որ բաներ ավերագրվում, պատասխանելով այդ բոլոր հարցերին լուսաբանելով, ավելի հստակություն մտցնենք, բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել եւ շարունակելու ենք ունենալ։ Եթե դեմ չեք մի քանի հարցեր այսօրվա ընթացքում կհիշեցնեմ, նաև ներքաղաքական բնույթի, դուք նշեցիք 16-ին Երևանում սպասվող հանրահավաքը, այսօր լուրեր էր տարածվում, որ Նիկոլ Փաշինյանը գերագույն գլխավոր հողատուն, ես այդպես եմ անում, թույլ տվեք այդպես ասել, եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի ուրեմն հերոսը, ազգային հերոսը, որոշել է փակել երկիրը նորից կորոնավիրուսի անվան տակ, դրա մասին կխոսենք երկրորդ մասում, նաև ներքաղաքական բնույթի հարցերին խնդրեմ պատասխանեք։ Հիմա նորից վերադառնալով իմ հարցին, պարոն Պապյան, այսօր ռեալ հնարավորություն կա այդ պայմանագիրը, որը անօրինական էր, չեղյալ համարելու։ Այսինքն ինչ հնարավոր ուղիներ եք տեսնում։
Պայմանագիրը չեղյալ հայտարարելու կարիք չկա, որովհետև պայմանագիր ինքը չեղյալ է։ Անօրինական փաստաթուղթը, եթե կնքման պահին ոտնահարել է միջազգային իրավունքի հիմնադրույթներ, այսպես կոչված ius cogens, ապա կնքման պահից անօրինական է։ Դրա համար ես օգտագործում եմ եւ միշտ ասում եմ իմ նախորդ պատասխանի ժամանակ դիրքորոշման արտահայտում, այսինքն դատապարտելն է պետք, չեղյալ հայտարարել պետք չի։ Անպայման դիրքորոշում լինի։ Օրինակ Մոսկվան, եթե մեր դաշնակիցն է, ուրեմն պիտի դիրքորոշում արտահայտի, ասի որ գիտեք ինչ է, սխալ է եղել, ինչպես նույն Մոսկվան ժամանակին դատապարտեց Ռիբենտրոպ-Մոլոտով 1930 թվականի այդ պակտը, որով Մոսկվան եւ Բերլինը կիսել էին երրորդ երկրներ իրենց միջև, նույնն տեղի ունեցել դրանից տարիներ առաջ 1921 թվականին։ Այդ դիրքորոշումը խիստ կարևոր է դատապարտմանը, որովհետև մեզ վրա դա էական ազդեցություն է գործում առ այսօր, դա վերացական պատմական հարց չի, որ շատերին աթվում, մասնարապես տեսեք Նախիջևանը, որով որպես պրոտեկտորատ դարձավ այդ տարածաշրջանը, այսօր վտանգ է ներկայացնում, որտեղ այդտեղ թուրք-ադրբեջանական բանակ է կուտակված եւ Երևանի մոտ 40-50 կիլոմետր ընդամենը եւ նաեւ ամբողջ Սյունիքը եւ Վայոց ձորը արևմուտքից շրջափակման մեջ է պահում եւ հաշվի առնելով որ այսօր ինչ նկարտումներ ունեն Թուրքիան եւ Ադրբեջանը Սյունիքի նկատմամբ, դա կարեւոր է, այսինքն մենք Նախիջևանի հարցը եւս այդ Մոսկվայի պայմանագրի միջոցով պիտի վերահարցարցենք։ Այո։ Պարոն Պապյան, Արցախյան երկրորդ պատերազմը, չեմ ասում շատերը, բայց այդպիսի տեսակետ կա, որ կապ ունի, ուղիղ կապ ունի այդ ռուս-թուրքական, ուրեմն պայմանագրի 100-ամյակի հետ։ Դուք այդպիսի կապ տեսնում եք։ Այսինքն Թուրքիան շտապում է ինչ որ հարցեր լուծել եւ այս պատերազմի շարունակությունը եւ այն ինչ որ այսօր կատարվում է Հայաստանում, բերելու է նրան, որ օրինակ Գերագույն գլխավոր հողատուն պայմանագիր ստորագրի Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ սահմանների ճանաչում եւ այլն։ Դուք այդպիսի մտավախություն ունեք։ Սկսենք ավելի վերջից, այո, նման մտավախություն ունեմ, որովհետեւ եթե նա հրադադարի անվան տակ ստորագրվեց մի մեծ փաստաթուղթ իր ընդգրկման սահմանների հստակեցմամբ եւ այլն, այնինչ դա կարելի էր անել ինչպես նախորդ հրադադարներ 1994 թվականին, մի կետով որ կողմերը պայմանավորեցին դադարեցնել կրակը, մնալ իրենց տեղերում եւ սկսել բանակցություններ։ Իսկ մենք տեսանք նոյեմբերի 9-ի այդ տխրարչակ եռակողմ հայտարարությունը էլ հանձնել տարածքներ, որոնք գրավված չէին Ադրբեջանի կողմից եւ ավելի շատ մենք տարածք ենք հանձնել ստեյության թղթով, քան պատերազմով։ Եթե 3.500 կիլոմետր գրավել էին, ապա 4.500 թղթով ենք հանձնել։ Բացի այդ, այդտեղ Մեղրի Միջանցքի հարցը եկա, որ ընդհանրապես կապ չուներ, այսինքն եթե Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ ինքը Հայաստանի ղեկավարն է, իսկ Արցախը Հայաստանի մաս չէ, այդ դեպքում ինքը ինչ է Արցախի անունից ստորագրում եւ նաեւ նորից եմ կրկնում Միջանցքի հարցը մեջ կեղվել, որովհետեւ Հայաստանի տարածքի դեպքում բոլորովին կապ չունի Արցախի հակամարտության հետ։ Սա իմ կարծիքով մեծ պայմանավորվածության արդյունք է։ Ռուս-թուրքական այստեղ պայմանավորվածություն կա, չեմ բացառում, որ նաև հայկական իշխանություններն են տեղեկացված եղել, որտեղ շատ մտահոգիչ տվյալներ կան, թե ինչու վատ կազմակերպվեց, ինչու շատ բաների պակաս կար, կամ մենք պիտի ընդունենք, որ մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը ընդհանրապես մտածելու ունակությունը կորցրած է եղել այդ ժամանակ, որտեղ շատ լրջագույն սխալներ են արել, կամ դու մտածենք, որ դա պարզապես պետք էր այդպես անել եւ իրենք արել այդ պայմանավորված պատերազմ կամ դավաճանություն։ Դե եթե պայմանավորվել են հողեր տալու, դա արդեն դավաճանություն է, որտեղ ըստ սահմանադրությամբ վարչապետը հանդիսանում է Հայաստանի տարածքային ամբողջականության եւ անվտանգության երաշխավորը, եւ անվտանգությունը շեշտում եմ, որտեղ եթե մինչեւ իսկ ընդունեք ինձ համար անընդունելի այն տեսակետը, որ Արցախը Հայաստանի մաս չէ, այսինքն հանձնելով տարածքային ամբողջականություն չի խախտվում, բայց մենք խախտում ենք մեղրիով, բացի այդ մենք անվտանգությունն ենք հարվածի տակ դնում։ Այսօր ակնհայտ է, չէ՞, որ Արցախի բացակայությունը բերում է նրան, որ Սյունիքը, որ անվիճելիորեն Հայաստանի Հանրապետության տարածքը հանդիսանում է վտանգված տարածաշրջան, հատկապես Գորիս-Սիսիան
այդ եւ Ղափան հատվածը այդ ամբողջ հատվածը։ Պարոն Պապյան, տեսեք, բոլորը նույն մտահոգության մասին Հայաստանում խոսում են։ Բոլոր քաղաքական ուժերը, նախկին, ներկա, սև, սպիտակ, արևմտամետ, ռուսամետ եւ այլն, բայց այսպես ասենք, տպավորությունն այնպեսին է, որ բոլորը գիտեն, որ փորձանք է եկել մեր երկրի գլխին եւ այդ փորձանքի անունը Նիկոլ Փաշինյանը, որը իրականացնում է այդ փորձանքը, բայց մի 70 տեղ կիսված, ամեն մեկը իր խոսքն է ասում եւ մինչեւ մենք սև, սպիտակ, կանաչ, չգիտեմ, նախկին ներկա ենք անում, ինքը շարունակում է այդ թուրքական ծրագիրը իրականացնել, կամ ռուս-թուրքական դու կարող եք ասել, այդ ծրագիրը իրականացնել։ Հիմա չեք կարծում, որ բաժանվել է այս պահին, նույնն է թե օրինակ խրամատի մեջ, ասենք, չէ, դու լևոնական ես կամ սերժական ես, ես քո հետ չեմ կռվի, ավելի լավ է քեզ խփեմ, քան թե թուրքին, որ դեմից գալիս է։ Այս իրավիճակն նպաստում է նրան, որպեսզի նա շարունակի մնալ։ Չեք կարծում, որ այստեղ նաև մեր ընդդիմության բոլոր նկատի ունեմ, բոլորին մեղքը կա, որ նա շարունակում է մնալ եւ անում է ինչ որ ուզում է։ Առաջին հերթին Նիկոլ Փաշինյանը շարունակում է մնալ հենց այն պատճառով, որ ինքը ստեղծեց ընդդիմություն, մեռելներին հարություն տվեց, մասնավորապես նախկիններին, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանին, եւ այսօր ժողովուրդը չուզենալով Նիկոլ Փաշինյանին, ասում է, դե որ Նիկոլը գնա, Քոչարյանը կգա, ավելի լավ է թող մնա Նիկոլ Փաշինյանը։ Եվ դա վարպետորեն օգտագործում է։ Այսինքն, եթե չլներ այսպես կոչված 17-ի ընդդիմությունը, Նիկոլ Փաշինյանը վաղուց չէր լինի, որտեղ այդ դեպքում լինել էր Նիկոլ Փաշինյանը եւ նոր ուժեր։ Եվ բնականաբար ժողովուրդը ընտրել է նոր ուժեր, որոնց մաս մենք ենք կազմում։ Բայց քանի որ նախկինները ոտի են կանգնել, ժողովուրդը չի ուզում այդ նախկիններին։ Այսինքն ավելի լավ է թուրքերը լինեն, քան նախկինները, այդպես կարող է ասում ավելի լավ է Նիկոլը լինի, քան նախկինները։ Հիմա շատ դժվար է մարդկանց համոզել, որ Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը խիստ ողբերգական հետևանքներ է ունեցել եւ ունենում է, որտեղ այդ մարդիկ, որոնք շատերը պարզապես կորցրել են ունակությունը մտածելու, ամեն ինչ վերագրում են նախկինների եւ դա ուղղորդվում է նույն իշխանության այսօրվա կողմից, այսինքն Նիկոլ Փաշինյանը պարտվեց, որտեղ նախկինները մեղավոր են, չգիտեմ, երկիրը թուլացրել էին, երկիրը թալանել էին, Նիկոլ Փաշինյանը այս սխալը արեց, որտեղ նախկինները չեն թողում աշխատել, հիշեք այդ կարգախոսը, որ թողեք աշխատել։ Բայց իրականության հետ որքան դա կապ ունի։ Իրականության հետ մասամբ կապ ունի, այսպես ասենք, եթե տոկոսային հարաբերության նայեք, հաստատ կեսից քիչ, որտեղ 2.5 տարի իշխանության լինելը, դա արդեն պարտականություն է, առաջին հանրապետությունը ընդհանրապես 2.5 տարի է գոյատել է ամբողջ պետությունը եւ բաներ կար, որ կարելի էր 6 ամսում շտկել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը դա չի շտկի, ասելով որ նախկիններն են մեղավոր, դա հարց է առաջանում, որ եթե նախկինները մեղավոր են, ինչի որ մեկը պատժված չի։ Որևէ մեկը չի պատժված, ուրեմն կամ դու զրպարտում ես նախկիններին, որ ասում ես մեղավոր են, ասում ես թալանչի են, ասում ես որ չգիտեմ երկիրը կորցնման եզրերն ասել, ուրեմն դատիր իրան։ Իսկ եթե չկա դատական վարչեր, մեր սահմանադրությունը հստակ է ասում, քանի դեռ ուժի մեջ մտած դատական վճիռ չկա, մարդը անմեղ է։ Ուրեմն մի անվանիր որևէ մեկին մեղավոր, հանցագործ կամ որևէ բան։ Բայց ժողովուրդը այդպես չի մտածում, ժողովրդի մեծ մասը նախ կլում է այդ խոսքերը, առանձնապես քննադատական վերաբերմունք չունի, բացի այդ, նայեք, Նիկոլ Փաշինյանը որևէ բանի մասնագետ չէ։ Ինքը միակ բանի մասնագետ, որ ամբողջ կյանքում զբաղվել է, դա իր թերթն է եղել եւ այդ թերթի միջոցով մանիպուլյացիաներ, աճպարարություն անել։ Դրա համար ինքը դրա լավ մասնագետն է եւ ինքը լինելով վարչապետ շարունակում է երկիրը կառավարել որպես թերթի խմբագիր, դրանով մանիպուլացնելով հասարակական կարծիքը, ստեղծելով ֆեյքերի հսկայական բանակ, այդ պոակ, այսինքն ձեռնարկությունը, որ պետության կողմից սնվում է, որը հիմնականում պիտի զբաղվեր արտաքին քարոզչությանը պատասխան տալով, որի բյուջեն 1.5 միլիոն է, այդ ամբողջը օգտագործվում է ներքին պայքարի վրա։ Ասենք մարդիկ կան, հազարավոր մարդիկ նստած են ըստ տարբեր հաշիվների, մոտավորապես ասենք միայն Facebook-ի հայկական սեգմենտում 25000 ֆեյք կա, որը հսկայական կարծիք է ստեղծում, եւ մարդիկ առավոտից իրիգուն նստած, ասենք ենթադրենք ես ինչ որ միտք եմ ասում, որը դուր չի գալիս, իրենք բնականաբար սկսում են հարձակվել, անպատվել, հավվել եւ ասեմ, ցավոք սրտի
այդ բանավիճային բանն էլ է կորել, դա բանավեճ չէ, որ մենք տեսնում ենք, դա ուղղակի անպատվելու եւ մարդկանց զրպարտելու ճանապարհ է։ Այսօր ներքին կյանքի իշխանության կողմից մի նպատակահետապնդում դա սեփական աթոռի պահպանումն է։ Այո։ Իդեպ խոսենք լավ, նախկիններին էլ ներկաներին էլ մի կողմ թողենք, պարոն Պապյան, ազգային ուժերի մասին։ Հիմա տեսեք, կա ազգային ժողովրդավարական բևեռը, որ դուք եք ներկայացնում, կա համահայկական ազգային համաձայնություն, որտեղ էլի ազգային ուժեր են հավաքված, այսպես ասենք, իրենց ազգային համարող, որոնք կապ չունեն ոչ նախկինի հետ, ոչ ներկայի։ Կա օրինակ ԱԻՄ-ը, Պարուր Հայրիկյանի, Շանթ Հարությունյան, էլի որ այդպես մանրանանք շատ բան, բայց տեսեք նույնիսկ այդ գաղափարակից, որ շատ ընդհանուր գաղափարներ կան, բոլորն էլ ազգային են, նույնիսկ այդ միավորումը չի ստացվում, ինչու՞։ Երբ ազգային ժողովրդավարական բևեռը ստեղծում էր, ես ստեղծողներից մեկը չեմ եղել, ինձ առաջարկվել է մասնակցել։ Ես, գիտեք, ի սկզբանե քաղաքագիտությամբ եւ հետազոտական աշխատանքներով եմ զբաղվել, այսինքն քաղաքականության մեջ չեմ եղել։ Բայց ես հենց մասնակցել եմ, որտեղ դրա կարիքը կար եւ հասկացա դա պետք է անել։ Այդ առաջարկը ուղարկվել է բոլորին, ձեր նշած եւ Հայրիկյանին եւ Շանթին եւ այդ մյուսին։ Այսինքն բևեռը վերկուսակցական մարմինն է, հենց դա ստեղծվել այդ միավորելու նպատակով, չեն եկել։ Իսկ պատճառաբանություն կա։ Օրինակ, պատճառաբանությունը մեկ ասում էր, որ դուք գրում եք մանուկ բանի, սովետական ուղղագրությամբ այդ ինձ համար անընդունել է, դուք չեք կարող ունել ազգայնական։ Մյուսի կողմից ընդհանրապես պատասխաններ չի եղել, բայց մենք ասեմ մի անգամ չի եղել։ Արդեն երբ որ անցյալ տարի մայիսին ստորագրվեց բևեռի հռչակագիրը, պարբերաբար ամեն 2 ամիսը մեծ հրավերներ ա եղել, քննարկումներ ա եղել, ոմանք եկել մասնակցել են, ոմանք ընդհանրապես չեն եկել, հասկանալի է ինչի չեն եկել, ուրեմն ասեմ, այդ ազգայնական ուժերի մի մասը դրանք KGB-ի կողմից ստեղծված կեղծ կառույցներ են եւ իրանց խնդիրը հենց պարակտել եւ պարակտման ծրագիր անել։ Մի մասը անձնական ամբիցիաներով չեն միանում, մի մասը ասենք ֆինանսավորման աղբյուրներ ունի այնպիսի մարդկանցից, որոնք չեն ուզում այդ միավորումը տեղի ունենալ, բայց այստեղ կարծում եմ ամենակարևորը դա սովորական մարդկային փառասիրությունն է, որովհետև մտածողությունը հետեւյալն ավելի լավ է գյուղում լինել առաջինը, քան քաղաքում երկրորդ։ Ավելի լավ է մենք մեր համար անկախ լինենք, քան ինչ որ մի կառույցի մեջ մաս, որովհետև ասենք լինելով այդ բևեռը նորից սա վերկուսակցական հարթակ է, դա որևէ կառույց չի, ինքը կուսակցություն չի, ինքը որևէ անգամ ինքը որպես այդպեսին գրանցվածել չի։ Այո։ Տեսեք, դուք ասացիք, որ KGB-ի կողմից ստեղծվածներ կան եւ այլ, ես համոզված եմ, որ այդպիսի կառույցներ կարող են լինել։ Մենք գիտենք, կանցներ դրա համար ենք ասում։ Այո։ Օրինակ ձեզ էլ ուրիշ նրանք են մեղադրում, օրինակ լիբերալ լինելու մեջ, օրինակ։ Այսինքն լիբերալն էլ ինչ վատ բան կա, պիտի ասել դրա որ կետի։ Լիբերալը նշում է ազատամիտ լինել։ Եթե ես կողմնակից եմ, որ մարդիկ պիտի ազատ մտքեր ունենան եւ ազատ արտահայտվել ունենան, այդ դեպքում վատ բան չկա։ Չէ, ազատությունը այդ իմաստով չէ։ Օրինակ, ասենք Լազարոտի կոալիցիան ընդունվեց։ Դուք կողմ եք թե դեմ դրան։ Անձամբ ես դեմ եմ, բայց Լազարոտի կոալիցիան կապ չունի։ Ես Աղվանստանում աշխատել եմ եւ ասեմ ամենաբարձր հոմոսեքսուալ մի տոկոսը պահպանողական Աղվանստանում է։ Հետևաբար Լազարոտի հետ կապ չունի, դա ավանդույթի հարց է։ Այո, եթե դուք ազգային եք, ազգայնական, այսինքն պետք է ազգային ավանդույթները խրախուսել, պահպանել եւ ոչ թե հակառակը։ Արդյոք հայ ազգի մեջ միասեռական չկան, բայց դրանք չեն հայտնվել երբեք պաշտոնների, չեն հայտնվել ազգային ժողովում, ով ասես չեն հայտնվել, չեն քարոզել բացահայտել։ Այդ ձև, ասեք չկա, թե չէ մեր ազգային ժողովը եւ մեր կարը լեցուն է եղել միասեռականներով, մենք գիտենք ովքեր են եղել այդ միասեռականները։ Հա, դուք գիտեք, բայց ժողովուրդը չգիտի, հիմա բոլորը գիտեն։ Դա անձնական կյանք է։ Որտեղ մենք բնական է, ես երբեք որևէ մեկին քննադատելով չընդունելով նրա հայացքները, երբեք ես իրեն չեմ ասի, որ չեմ ընդունում, որտեղ ինքը միասեռական, որտեղ իր անկողին ինչ չի ուզում։ Ինքը ինչով ուզում է, թող զբաղվի։ Ինձ պետք է այնպես լինի, որ դա քաղաքական դաշտի վրա վերահսկողություն չլինի։ Մասնավորապես, տեսեք, երբ որ մարդ պաշտոն է ստանում, ոչ թե իր ասենք գաղափարների համար եւ իր հմտությունների համար, այլ իր սեռական կողմնորոշման համար։
այլ անընդունելին այդ վերջին բանը, դա ընդունելն է, բայց դա նույնքան անընդունելի է, որ ինչ որ մի կին Պաշտոնաստանում, որովհետև ինքը ինչ որ մեկի սիրուհին է։ Այսինքն այստեղ արդեն կոնվենցիաների կապ ունեցող հարց է, բայց նայեք, այս ամբողջ խնդիրը ազգայնականության նա է, որ ով ինչպիսի երկիր է ուզում կառնի։ Ես չեմ կարծում, որ ազգայնի ամենալուրջ հարցը այսօր դա սեռական հարցն է։ Այսօր անվտանգության հարցն է։ Չէ, ոչ միայն սեռական, Չէ, մեր տարբերությունը ասեմ, մյուս ազգայինը հետևյալն է։ Ասենք, եթե նրանք գտնում են, որ պիտի սպասարկեն Մոսկվայի շահերը եւ Մոսկվայի միջոցով, այսպես ասած, հայոց փրկություն, մենք դա չենք կիսում, ես կարող եմ ապացուցել, որ ներկա փուլում Ռուսաստանը վաղուց իր ընտրությունը կատարել է հօգուտ Ադրբեջանի եւ Թուրքիայի, հետեւաբար այդ դաշտում մենք անելիք չունենք, մեզ իրանք ծախելու են, մենք կողմնորոշումը ավելի արևմտյան, մասնավորապես Միացյալ Նահանգներ։ Այդ հարցում կարելի է վիճել, իսկ մնացած այդ սեռական հարցերը Չէ, սեռականը չի միայն։ Ասենք գլոբալիզմը, չէ, օրինակ ձեր կողմնակիցներից շատերը բացահայտ պաշտպանում են Բայդենին, չէ։ Այո։ Բայդենը ես էլ եմ պաշտպանում։ Լիբերալ եւ գլոբալիստ է։ Այո, այսինքն ինչպես կարող է լինել ազգայնական, պարոն Պապյան, եւ լինել, ասենք, բանը, լիբերալ գլոբալիստ։ Իսկ ամենամեծ գաղափարախոսությունը գլոբալիզմի դա ո՞րն է։ Դա քրիստոնեությունն է։ Քրիստոնեությունը եկավ փոխարինելու ազգային կրոնը գլոբալիստական կրոնով։ Եթե մենք քրիստոնյա ենք, մենք արդեն գլոբալիստ ենք։ Քրիստոնյա դա պահպանողականություն է։ Դա գլոբալիստական կրոն է։ Կարելի է բացել ցանկացած հանրագիտան, հստակ գրած է համաշխարհային կրոններից մեկն է։ Ասենք գլոբալիստական կրոն է։ Աշխարհում կա իսլամ, քրիստոնեություն եւ սրանք են գլոբալիստական նայ։ Քրիստոնեություն դա առաջի մեր գլոբալիստները, օրինակ Մեսրոպ Մաշտոցներ, որ գնաց Եդեսիա եւ օտար երկրից բերեց, սովորեց այդ գաղափարը, հայրը միշտ գլոբալիստ են եղել։ Երբ որ հայրը առևտուր էին անում Չինաստանի հետ, դա հենց այդ գլոբալիզմի դրսևորումն էր եւ այդ գլոբալիզմը եկեք հստակ ասած գլոբալիզմ ինքնին վատ բան չի։ Դուք պիտի տեսնեք, թե դրա մեջ ինչ վատ մասեր կա եւ ինչ լավ մասեր կա։ Այսօր մենք խոսում ենք իրար հետ, որտեղ մենք գլոբալիզացված ենք, որտեղ դուք օգտագործում եք գլոբալ արդյունքներ, ամերիկյան համակարգիչը, ամերիկյան ծրագիրը, ամերիկյան, չգիտեմ, ինտերնետը։ Եթե դու գլոբալիզմին դեմ եք, պիտի հակնեք հայկական տրեխներ եւ արաբայով երթևետ։ Ամենևին ոչ։ Ոնց ամենևին։ Եթե դուք քշում եք, չէ, եթե դուք քշում եք գլոբալիզմի արդյունք հանդիսացող ավտոմեքենա, դուք չեք կարող օգտվել գլոբալիզմի արդյունքներից եւ դեմ լինել գլոբալիզմի։ Չէ, գլոբալի արդյունքը դուք նկատում եք ինտերնետը։ Բայց դա գլոբալ տեխնոլոգիա է, բայց ուրիշ բան է։ Աշխարհի գլոբալիզմի թիվ 1 գործիքն է։ Շատ լավ, հիմա տեսեք, գլոբալիզմը այն ինչպես ես եմ ընկալում եւ շատ շատերն են ընկալում։ Այդ ուրիշ բան, ձեր ընկալ, դե ասեք, որ իմ ընկալած գլոբալիզմը, իմ ընկալած Ամերիկայի բնակչության 80%-ի ընկալած գլոբալիզմը դա ուղղված է ընտանիքի դեմ, ընտանիքները քայքայելուն, դա ուղղված է պետությունը թուլացնելուն, այսինքն մեկ համաշխարհային մեկ կառավարության, մեկ կետից աշխարհը ղեկավարելուն։ Այն ինչ անում են հիմա Միացյալ Նահանգներում եւ որին 80% է, ես ասում եմ, Միացյալ Նահանգների բնակչության հակգլոբալիստ է։ Այլ հարց է, որ կեղտեցին ընտրությունները եւ բերեցին մի հատ կիսամեռ անձնավորության պաշտոնի Ջո Բայդեն անունով եւ կորպորացիաներն են ղեկավարում։ Այսինքն իրանց ինչ է պետք, պարոն Պապյան, ես ասեմ դուք հակադարձեք։ Իրանց պետք է առանց պատմության, առանց մշակույթի, առանց հիշողության, քաղաքացի, գլոբալ քաղաքացի, որը ունի ազգ, մշակույթ, պատմություն, եկեղեցի, կրոն, ընտանիք, ինքը անհատ է, ասում են, անհատի հասարակություն, չէ։ Իսկ այդ մարդուն հեշտ է կառավարել, իրան պետք է մենակ գնա աշխատանքի, գա տուն եւ բիլերը փակի, այսինքն վարձավճարները մուծի, նորից գնա, դա այն գլոբալիզմը, որը հիմա կառուցում է Ջո Բայդենը եւ ամբողջ աշխարհը։ Եվ հիմա տեսեք, ազգայնականությունը եւ գլոբալիզմը դրանք ողերին թշնամիներ են։ Դա այդպես է։ Ձեր նկարագրած գլոբալիզմը։ Դա ինչ որ կատարվում է Միացյալ Ձեր Նահանգներում նկարագրածը դա առաջին հարվածը իդեպ քրիստոնեական եկեղեցիների վրա է։ Ձեր նկարագրածը դա գլոբալիզմ չի, ձեր նկարը դա սոցիալիզմ, կոմունիզմ է։ Այդ ձև վարում էին կոմունիստները 20 թվականներին, որ ընտանիք պետք չի, անգամ ծրագիր կար ընտանիքների հանրայնացման, հանրայնացման, անգամ երեխաների պետության վերահսկողության տակ գտնվելը, ազգայինի պայքար, դա կոմունիզմ ու սոցիալիզմ։ Այնինչ, այո, նորորյա գլոբալիստները սոցիալիստ են, այս նույն Բայդենը։ Անվանել, որ դա որթե գլոբալիզմ է, գլոբալիզմը շփոթ մի բան, որը համաշխարհային է դառնում։
բայց դա կարա լավ բան է լինի համաշխարհային։ Մենք խոսեցինք ինտերնետի մասին։ Ուրեմն դուք դա պետք է ասեք, օրինակ ասենք դա նեոկոմունիզմի կամ նեոսոցիալիզմի գաղափար է, երբ որ սոցիալացնումը, այսինքն անհատը դառնում է սոցիումի հիմնական հիմքը, սենց ասենք, երբ որ գնում է անհատականություն։ Այդ առումով սա ուզում եմ շեշտել, հասկանալի է բոլորս դեմ ենք, որևէ մեկը չի ուզում որ բան լինի, բայց ժխտել եւ ասել որ ամեն ինչ որ վերաբերում է գլոբալ բանին, դա բացական է համաձայնություն, որտեղ տեխնոլոգիաները կա գլոբալի։ Ես այսօր եկել եմ Միացյալ Նահանգներ եմ հասել գլոբալիզմի շնորհիվ, որտեղ աշխարհի մի ծայրում նստել եմ ինքնաթիռ, 16 ժամ թռել եկել ասել եմ այստեղ, եւ 16 ժամում անցել եմ մի տարածություն, որը ոչ գլոբալիստական աշխարհում անցնում են 3 ամսվա ընթացքում։ Դուք տեխնոլոգիաների մասին եք խոսում, ես մարդկանց ուրեմն ոնց հոգևոր մշակութային ոլորտի մասն եմ ասում, նույնը ինչ կատարվում էր Հայաստանում։ Տեսեք ինչ են արել մինչև պատերազմը, պարոն Պապյան։ Ուրեմն ազգային, այսպես հայրենասիրական բոլոր սկսած են կրթական հայեցակարգից։ Օրինակ իդեպ դուք խոսել եք դրա մասին Բևեռը։ Այո։ Այսինքն հայոց եկեղեցու դեմ, հայկական մշակույթ, պատմություն, ասենք քարահունջը, քարկտիկ է, այն մյուսը ու հիմա շարունակվում է։ Դա ինչ է, դա գլոբալիզմ է, որ այսինքն դուք քեզ կտրում են քո արմատներից, մշակույթից, հիշողությունից։ Ես չգիտեմ ինչ է, բայց դա հետեւյալն է, դա ներկա իշխանությունների ոչ ճիշտ պատկերացումն է առաջադիմական աշխարհի մասին եւ ցավոք սրտի նման մարդիկ ամենուր կան, երբ որ ազգայինը եւ ավանդականը ընկալվում է կամ ուզում են ընկալել տալ որպես հետամնացություն, իսկ այսինքն այն ինչ որ նորական ապազգային է, դա առաջադիմություն, չէ, որին բնականաբար ես գոնե դեմ եմ, չէ, ես դեմ եմ եղել միշտ այն ժամանակ, որ նույն սովետական միության ժամանակ երեխաներին տանում են ռուսական դպրոց, դա հենց այդ գլոբալիզմի հետևանքն էր կոնկրետ, իմ ընտանիք հավանդապար, այսինքն անգամ ավելի լավ էր համարվում, որ թող զավակները ինչ որտեղ տուժեն, որտեղ հասկանալ է որ, բայց պահպանվում էր այդ ավանդույթը։ Հիմա արդյոք մեր հասարակությունը շատ բան ընտանիքից է կախված, ինքը պատրաստ է ինչ որ միտեղ տուժի, ինքը իր ընտանիքը տուժի, իր զավակները տուժեն, բայց այդ պահպանի ավանդականը, որը Պարոն Պապյան, այդ նույն դպրոցում, այդ նույն լազարոտները, բան, այստեղ վաղուց է, այնտեղ Հայաստան էլ արդեն մտնելու, երեխային ասում են դու պետք է որոշես քո սեռը։ Չէ, դա արդեն ոչ թե գլոբալիզմ է, դա մենակ այն չի որ խրախուսում է գեիզմը։ Չէ, այլ նաև երեխային ասում են քո ծնողը իրավունք չունի, ընտանիքը քանդելու։ Դա անբնական վիճակ է, որովհետև կոնկրետ սեռը դա բնության արդյունք է, եւ արդեն դու մարդուն բերում ես որ անբնականության վիճակ է, ինքը բաներ կա որ իծնե է մարդու տրվում եւ քիչ բան է տրվում իծնե մարդու, որոնցից մեկը դա սեռն է, որը այսինքն որոշելու խնդիր չի։ Եթե մարդ օրինակ կարա մինչև իսկ որոշի իր, ասենք, անունը որոշի, բանվողի միակ բանը որ բնությունից ինքը ստանում է դա սեռն է, իհարկե դա ընդունել չի։ Ես ճիշտ ասած ինքս չեմ հասկանում դրա իմաստը, ինչի է այսպես չակերտավոր դա խրախուսվում եւ ազատություն, ասենք, բանով ինքը պիտի որոշի, որովհետեւ եթե այդ հարցում ինքը պիտի որոշի, դա այնքան անտրամաբանություն է լինում, այսինքն այդ դեպքում այդ ինքը սեռն է որոշում, իսկ ինքը ինչի չպետք է որոշի, ինքը մարդ է թե մարդ չի։ Օրինակ ինքը կարող է որոշի, որ ինքը ձի է։ Այո, կան այդպիսի մարդիկ, այստեղ կան։ Լրիվ ապուշություն։ Կա երիտասարդ, որը շղթաներ է գցել իր վզին, ասում է ես շուն եմ։ Ու դա խրախուսվում է։ Դա հոգեկան խանգարվածություն։ Դա այն ինչ սպասում է Հայաստանում։ Չէ, Հայաստանին չի սպասում, տենց բան հոգեկան խանգարվածություն։ Եթե Նիկոլը շարունակի նորից այդպես մի երկու տարի։ Նիկոլը չպետք է շարունակի, իհարկե ոչ թե այդ բաների առումով, որովհետև ես ուսամ որ տենց վտանգ Հայաստանում չկա, Նիկոլը չպետք է շարունակի, որովհետև ինքը որպես ղեկավար, քաղաքական ղեկավար եւ տնտեսական ղեկավար բան չի հասկանում։ Դա էլի մեղմ եմ ասում, որ ես դա տգիտության եմ վերագրում այս անհաջողությունները։ Գուցե ավելի մանրակրկիտ հետաքննություն ցույց տա, որ սա ոչ թե տգիտության հետևանք է, այլ դավաճանության հետևանք է, որովհետև նաև նման, ինչ ասեմ, նախադրյալներ կան, էլի, որտեղ մարդ չի կարող այդքան ապուշ լինի։ Հիմա տեսեք, հասարակ մի բան, հիմա խրախուսվում է, ներկայացվում է, որ Թուրքիայի հետ հանուն Թուրքիայի հետ սահմանը բացելու մենք Շուշին տվեցինք։
բայց որևէ մեկը չի ասում, իսկ այդ սահմանը բացելը լավ էր թե վատ։ Ինչ են կարծում, որովհետև տեսեք, այստեղ այդ կաղապարն է, որ բաց սահմանը լավ է։ Մեծ առումով բաց սահմանը լավ է, բայց պիտի ամեն առանձնահատուկ վիճակի համար իր հաշվարկը կատարվի արդյոք։ Իսկ Հայաստանի պարագային Թուրքիայի հետ հաշվի առնելով Թուրքիայի դիրքորոշումը մեր նկատմամբ Թուրքիայի տնտեսության եւ մեր տնտեսության ոչ համեմատելի լինել եւ այլն, մեզ համար լավ երևույթը կարա բաց, ասենք բաց սահմանը կարա շատ վատ հետևանքներ տա եւ փակ սահմանը ըստ էության դա պրոտեկցիոնիստական քաղաքականության հիմք հանդիսանում, որ տվյալ դեպքում մեզ համար նպաստավոր է։ Եվ բացի այդ, ինչի դիմաց չէ բացել սահմանը։ Համոզված եմ, որ Թուրքիան հենց այնպես չի բացելու, որ սահմանը, այսինքն արդեն իսկ խոսում են, չէ՞ դրա մասին, ինչ նախապայմաններով։ Դե երեք նախապայմաններ, այո։ Երեք նախապայմաններ մշտապես եղել 90-ական թվականներին, ես ինքս ներկա եմ գտնվել այդ բանակցություններին, մեկը իհարկե դա երրորդ կետն էր Արցախի հարցելուծում, երկրորդը ցեղասպանության հարցի արծարծումից հրաժարում, բայց ամենակարևորը ներկա սահմանների ճանաչումը։ Այստեղ իսկապես լուրջ վտանգ կա, որ հանկարծ Նիկոլ Փաշինյանը կգնա նման մի բանի, որը լրջագույն հետևանքներ մեզ համար կունենա։ Չեմ ասում, որ լրիվ անհնարին կդարձնի, ասենք դրա հետապնդման հարցը, բայց դա այդ դեպքում մեր աչքն են կողելու ամեն քալի ժամանակ, ասելու են ձեր երկիրը հրաժարվել է, հետևաբար դա ինչ եք դուք հետամուտ։ Նույնը Ադրբեջանի հետ կապված, եթե ստորագրվում է համաձայնագիր, ճանաչում ենք սահմանները, հետո ցանկացած փորձ, այսպես ասենք, վերատիրանալ մեր տարածք պատմական հողերին, նույն միջազգային հանրության կողմից բանա չէ, նկատվելու է որպես ագրեսիա։ Դե համարվում է, որ այդ խնդիրը լուծվել է, դու վերաբացելու լրջագույն հիմքեր պիտի ունենաս, դա հիմքը լրջագույնը հետևյալը կլինի, որ մենք կարողանանք ապացուցել, որ ստորագրման պահին կամ Նիկոլ Փաշինյանը նման լիազորություն չի ունեցել, կամ օրինակ նման հոգեկան վիճակում չի եղել, այսինքն, բայց դրա համար մենք պիտի հիմա արդեն բժշկական եզրակացություն ունենանք եւ այդ պատճառով 1960 թվականի Վիեննայի կոնվենցիայի մեջ հստակորեն նշված են այն կետերն ու պատճառները, թե ինչ պատճառով փաստաթուղթը կարող է համարվել չեղարկման հիմքերը, ըստ դրա մենք պիտի հոգեկան անկայուն վիճակում ստորագրելը այդ օրինակ ճնշման տակ կամ դավաճանությունը, չէ՞։ Ճնշմանվել դավաճանությունը, խաբեությունը, բան օրինակ կարող են մեկին խաբել երկրի ղեկավարի, ինքը այսինքն չգնա դավաճանության, բայց խաբեության հետևանքով ինքը ստորագրի, դա էլ է համարվում բան անօրինականության հիմք կամ ճնշման հետևանքով։ Օրինակ ղեկավարին ասել են, որ այ դու չստորագրես, երեխեքիդ կմորթենք։ Դա հիմք է, որ չեղարկվի։ Շատ լավ, բայց ամեն դեպքում ավելի լավ է կանխել հիմա, քան թե հետո ավելի լավ է, դրա համար մենք անընդհատ բողոքում ենք, գրում ենք, խոսում ենք, հալածվում ենք, մեր դեմ քրեական գործ են հարուցել, քաղաքացիական գործ են, ես անձամբ իմ մասին ասեմ, մյուսների մասին շատ ավելի շատ են արել, այսինքն բան գալուց առաջ մենք անընդհատ ցույցերի մեջ էինք, հիմա ես այստեղ եմ, մենք ասում նկատեմ ազգային ժողովրդավարական բևեռը, այնտեղ շարունակում են տարբեր ավտոերթ, բողոք եւ պահանջներից մեկը հենց դա Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է, անվերապահ հրաժարականը, մենք ինչով ենք տարբերում պարզապես մյուս ուժերից, մենք գտնում ենք, որ մեզ պետք է անցումային շրջան եւ շատ կարեւոր փոփոխություններ պիտի տեղի ունենան իրավական դաշտում, մասնավորապես սահմանադրության մեջ փոփոխություն ընտրական օրենսգրքում, որպիսի այն կուսակցությունները, որոնք շատ փող ունեն եւ վարչական ռեսուրս, նորից չվերցնեն իրենց ձեռքը։ Նույն ձև երբ որ մենք հիմա քանի որ արտերկրում եմ գտնվում, անդրադառնանք նույն Սփյուռքի հարցով։ Դուք պատկերացրեք, ասենք այս սահմանադրությունը արգելում է երբ քաղաքացիներին պատգամավոր դառնալ։ Այսօր միլիոնավոր հայեր կան եւ Հայաստանից դուրս, բայց եւ Հայաստանի ներսում Հայաստանի քաղաքացի հայերի մասին է խոսքը, որոնք կարող են օգտակար լինել մեր երկրին, բայց քանի որ երկքաղաքացին չի կարող ներգրավել, մենք այդ մի քանի միլիոն հային դուրս ենք դրել այդ մեր պոտենցիալից։ Այո։ Ազգային ժողովրդական բևեռը աջակցեց Օնիկ Գասպարյանին, Գենշտաբի նախկին պետին, այսինքն չգիտեմ նախկինա թե ներկա է, որ ներկա, որովհետև դեռևս վերաքննիչ դատարանի եզրակացությանն են սպասում։ Եվ շատ շատերը ուրեմն, այսպես ասենք, աջակցեցին
եւ ընդդիմությունը, քաղաքական ուժերը, նաեւ հասարակության մեջ, բայց նա հրաժարվեց, չգիտեմ ինչ որ դուք ինչ տեղի ունեցավ, պարոն Պապյան։ Ով հրաժարվեց։ Այսինքն ոչ թե հրաժարվեց, ընտրեց, այսպես ասած, մեղմ տարբերակը, մինչև վերջ չգնալու տարբերակը։ Չէ, մինչև վերջ գնում է, ոչինչ չի փոխվել, ինչ է փոխվել։ Նիկոլ Փաշինյանը ստորագրել է նրան պաշտոնանկ անելու մասին եւ նոր նշանակելու մասին, նա բողոքարկել է վերաքննիչ դատարանում, քանի դեռ վերաքննիչ դատարանի տնտեսական դատարան, կարծեմ։ Չէ, վերաքննիչ դատարան տնտեսական հետ կապ, վերաքննիչ դատարանում, այսինքն վիճարկել է օրինականությունը, որովհետեւ Օնիկ Գասպարյանի կողմնակիցները գտնում են, որ վարչապետը չի կարող նրա ման հնարավորություն վարչական դատարանը չէր։ Հայ վարչական վերաքննիչ, այսինքն երկրորդ աստիճան է, էլի։ Վերաքննիչը դրանով է, երբ որ առաջին աստիճանի դատարանը որոշում է, դու բողոքարկում ես գործող դատա իրավական օրենքներով, քանի դեռ վերաքննիչը չի տվել իր եզրակացությունը, նա չի կարող ուժի մեջ մտնել։ Հետևաբար ինքը գործող է։ Նախագահը հրաժարվեց ստորագրել նոր գլխավոր շտաբի պետի նշանակման հարցը, Արտակ, ինչ էր Արտակի անունը, որ պարբերաբար հանեցին, նշանակեցին եւ այլն բանը, հետեւաբար այդ հրամանագիրն էլ ուժի մեջ չի, ուրեմն նա շարունակում է գործը, ել չեմ ասում խիստ կարեւոր է, որ բանակը ինչ ենք մենք պաշտպանում, այսինքն Օնիկ Գասպարյանին, ոչ թե որ ասենք ինքը անթերի է կամ բանակն է անթերի, մենք գիտենք բանակում ինչ է կատարվել, ավելի գիտենք եւ համապատասխան մեջ իհարկե Օնիկ Գասպարյանը մյուսներից եւ ավելի ազնիվ է եղել եւ ավելի պրոֆեսիոնալ, բայց այդ խնդիրները գիտենք։ Ուղղակի բանակը այսօր միակ առանցքն է մնացել, որի շուրջ այսպես որպես ողնաշար դեռևս պետությունը քիչ թե շատ կանգուն է։ Դա պիտի այս ձևով չարվի, այսինքն տեսեք, վերջի ինչ Նիկոլ Փաշինյանը 2.5 տարի է եկել, 4 հատ ԱԱԾ ղեկավար է փոխել, 3 անգամ գլխավոր շտաբի պետ է փոխել։ Ցեվ չի լինում, այսինքն մենք շատ པարզ գործերի մեջ, որպեսզի հմտանանք, այսինքն մտնում ես գործի ես անցնում 3 ամիս պետքա, որ մի հատ հասկանաս ինչա կատարվում, այս ամբողջը ոնց կարելի է, այսինքն ամեն մի քանիսը մեկ փոխել, այդ ամբողջը բանել։ Դրա համար հիմա ելնելով երկրի շահից գտնում ենք, որ իմաստ չունի բանակին նման սնցումների տանելը։ Շատ լավ, դուք ասացիք, որ փաստորեն դեռևս պարզ չէ, այսինքն վերաքննիչ դատարան եւ այլն։ Բայց հիմա տեսեք ինքը առաջարկել է, նախագահը մերժել է, բայց նորից հետ է ուղարկելու, այսինքն այն ինչ որ տեղի ունեցավ Օնիկ Գասպարյանի հետ, կարող է նույն սցենարը կրկնվել այս նոր գենշտաբի պետին նշանակելու։ Եվ ուզում եմ նաև ենթահարց տալ, չէ՞, կարծում որ նախագահը կրկնակի երրակի խաղեր է խաղում եւ ինչ որ բազարների մեջ է Նիկոլ Փաշինյանի հետ, մասնավորապես Ամուլսարի հարցով։ Չգիտեմ, չեմ կարող ասեմ, ամեն ինչ կարող է ենթադրել, բայց գիտեք, այն ինչ որ ասում եք խաղեր անում, դա հենց քաղաքականությունն է։ Քաղաքականությունը այդ բանն է, ներքին սակարկություններն է, որ քաղաքական ուժերի մեջ ուղղակի խնդիրն է, որ այդ սակարկման մեջ ինչն է նպատակը եւ եթե դա մասնավոր շահ է, քո անձնական շահ, դա դատապարտելի է, եթե երկրի շահն է, այսինքն օտարների շահն է ավելի շատ էլ այսպես ասենք։ Նա եթե այսպես ասենք, կամ կորպորացիաների, որոնք կանգնած են, ասենք օրինակ Ամուլսարի տիպը։ Այո, բայց մենք դեռ չունենք նախագահի կողմից դիրքորոշում, որ Ամուլսարը պիտի աշխատի։ Մենք ունենք վարչապետի կողմից հայտարարություն, որ ասել է, որ ամենայն հավանականությամբ Ամուլսարը կսկսի գործվել։ Նախագահի կողմից որևէ դիրքորոշում չունենք։ Այ երբ որ մենք ունենանք այդ դիրքորոշումը, ուրեմն կասենք, այ դու էլ պաշտպանում ես սպաների, մենք չունենք։ Մենք ունենք ենթադրություններ եւ ունենք հերքում։ Նախագահն ասա ես կապ չունեմ Ամուլսարի հետ։ Ես եղել եմ ժամանակին այդ ընկերության տնօրենների խորհրդի նախագահ չի, անդամ այդ բանի, ոչ վճարովի, ես վաղուց այդտեղից դուրս եմ եկել եւ որևէ բան չունեմ։ Այնքը Bank of America-ում էլ է աշխատել ու վաղուց դուրս է եկել, բայց համոզված եմ, այսպես ասենք, չի մոռացել նրանց շահերը։ Դե դրա համար կներեք, տպավորությունն այնպեսին է, ինքը ներկայացնում է բոլորի շահերը բացի Հայաստանից։ Դե դրա համար էլ երկրում պահում են ազգային անվտանգության ծառայություն, որը այս մեր ենթադրությունների համար կամ պիտի հիմնավորում հայթայթեր, կամ հերկման համար հիմնավորում։ Ցավոք սրտի մենք չունենք ԱԱՑ-ն ֆեյքերով է զբաղված։ Հա, մենք նստած ենթադրությունների դաշտում ենք։ Շատ լավ, պարոն Պապյան, գանք ամսի 16-ին այստեղ լինելու է հանրավակ, իդեպ սիրելի հայրենակիցներ, եթե դուք
բնակվում եք Լոս Անջելեսում, հարակից քաղաքներում հրավիրվում եք ուրեմն ամսի 16-ին ժամը երեկոյան 6:30-ին քաղաքապետարանի Գլենդելի քաղաքապետարանի տարածքում այդ շրջափակի մեջ հանրահավաք հանդիպման ասացի բուն առիթը դա Մոսկվայի տխրարչակ պայմանագրի 100-ամյակն է, դա առիթն է, դա ամսաթիվն է, բայց նպատակը ոչ այնքան այդ պայմանագրին անդրադառնալա, որին կանդրադառնանք, այլ քննարկել է Հայաստանի Հանրապետության ներքին վիճակը, միասնաբար ինչ որ ելքել գտնելը եւ ինչի է դա հանդիպում կոչվում, որտեղ հանդիպումը ինձ հետ պիտի լինի, ես պատրաստ եմ եւ այդ ձևաչափը պիտի լինի, որ մարդիկ հնարավորություն պիտի ունենան հարցեր ինձ ուղղելու տեղում եւ տեղում պատասխանները ստանալու, որտեղ մենք գտնում ենք, որ անկախ նրանից, որ այդ հայահոտ զանգվածը, որ Հայաստանից դուրս է ապրում, մասնավորապես Լոս Անջելես եւ շրջակայք, այդ մարդիկ մտահոգված են Հայաստանի կյանքում եւ իրանք իրավունք ունեն դիրքորոշում արտահայտելու, իրավունք ունեն հարցեր տալու եւ դա էլ նաեւ մեզ էլ է պետք, մենք էլ ուզում ենք հասկանանք այդ մարդիկ ապրելով այստեղ 3-1 եկել է, որ 2 տարի է ապրում այստեղ, այն օրը 1 եկել է, որ 42 տարի է այստեղ ապրում եւ էլի բանը, ասենք այդ մարդկանց ինչն է մտահոգում, իրանք ինչ կարող են առաջարկել, ես օրինակի համար այսօր էլ հանդիպումներ վաղը ես ամեն 1 ժամը 1 անհատական հանդիպում ունեմ նշանակած մեր օֆիսում, որը կա, մարդիկ գալու են, երբեմն խելոք բաներ են ասում, երբեմն անխելք բաներ են ասում, այդ կա, Հայաստանը էլ է այդպես, բայց ես լսեմ, հասկանամ, որ այդ բանը եւ հենց նպատակը այն է, որպեսզի այդ մարդկանց հետ գտնել թե որտեւ այդ մարդիկ ասելով այդ մտքերը ուզում են օգտակար լինեն Հայաստանում։ Մենք տեսնենք, եթե այո այդ քայլը օգտակար լինել է, գոնե, ասենք, տեղի ունենում փոխադարձ կապերի տրամադրում, ինչ որ մարդկանց հետ կապերի ստեղծում, որը օգտակար կարող է լինի Հայաստանի համար։ Այո, իսկ այդ հանդիպումները բացի հանրահավաքից կան այլ հանդիպումներ, որը հետաքրքրվողները կարող են։ Այո, ուրեմն Կիրակի օրը ժամը 4-ին 16:00 The Roof ակումբում տեղի ունենալու ավելի փակ, այսպես դահլիճային հավաք, որտեղ էլի, այսինքն ինձ հետ քննարկում մի փոքր այլ ավելի այսպես շեշտադրմամբ Ուիլսոն, մեր իրավարար իրավունքները, հողային իրավունքները եւ այսինքն մարդկանց խումբը հավաքվում, որոնք գալիս են դեռ մինչեւ 100 հոգի մարդ կարա լինի, որ այդ թեման են ուզում քննարկեն մարդիկ, ես գնալու եմ այդ թեմայի շուրջ եմ պատասխանելու։ Բացի այդ, այսինքն նույն օրը ժամը 6:30 Արբաթ ռեստորանի տարածքում հավաքվել են ուրիշ մարդիկ եւ էլի քննարկումներ են կանելու, հիմա ինքը ռեստորան ինքը ճաշկերույթ չի, պարզապես դե այսօր գիտեք հավաքվելու տեղեր, այսինքն դրա տարածքում են, այսինքն բանն էլ դա էլի քննարկում ալնելու, իսկ այսպես ասած ավելի վերջնակետային հանդիպումը ամսի 17-ին ժամը 7-ին լինելու է Ֆենիշա ռեստորանում ճաշկերույթ, որը ունենալու է մուտքի նվեր, քանի որ բուն նպատակներից մեկը այդտեղ լինելու է հանգանակությունը, ի աջակցություն ազգային ժողովրդավարական բևեռի ցանկացողները հրավիրվում են, կարող են մինչ այդ նախապես պետք է մեր գրասենյակի հետ կապվել, հաստատել իրենց ներկայությունը եւ գան այդտեղ, դա 17-ի ժամը 7-ին երեկոյան, իսկ հաջորդ օրը արդեն ես կմեկնեմ Վաշինգտոն, արդեն ավելի ինչ հանդիպումներ են նախատեսված։ Հանդիպումները նախատեսված են State Department-ի աշխատակիցների հետ եւ հուսանք նաեւ Սենատի եւ Կոնգրեսի, պես վերջնական չեն, բայց հուսանք որ կհաստատվեն։ Հետո կմեկնեմ Նյու Յորք, այնտեղ եւս, հա, դե բնական է համայնքային հանդիպումները լինելու են, Նյու Յորք, Նյու Ջերսիի հանդիպումներ ու հետո ամսվերջին կմեկնեմ արդեն Հայաստան, կվերադառնամ Հայաստան։ Շատ շնորհակալություն, պարոն Պապյան, հետաքրքիր զրույցի համար եւ ձեզ ժամանակի համար։ Այսքանը սիրելի հայրենակիցներ, ուզում եմ հիշեցնել, որ իմ զրուցակիցը Արա Պապյանն էր, դեսպան, դիվանագետ, Կանադայում Հայաստանի Հանրապետության նախկին արտակարգ եւ լիազոր դեսպան, ինչպես նաեւ ազգային ժողովրդավարական բևեռի ներկայացուցիչ։ Այսքանը կհանդիպենք։
Այս տարի նոյեմբերի 22-ին լրացավ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը որոշող Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ 2021 թվականի այս օրացույցը պարունակում է 12 քարտեզ, որոնք ցույց են տալիս Հայաստանի եւ Թուրքիայի միջև գոյություն ունեցող իրավական սահմանը, Վիլսոնյան սահմանը։ Այս օրագիրն էլ մեկտեղել է այդ վճռին վերաբերող կարևորագույն փաստաթղթերը։ Գնեք օրացույցն ու օրագիրը, իմացեք, որ հասույթի զգալի մասը հատկացվելու է զինվորի տանը։ Վիրավոր զինվորի ապաքինմանն ու առողջացումը։